Հոկտեմբերի 24-ին մեկնարկեց հայ-ռուսական թվով 5-րդ հոբելյանական ցուցահանդեսը, որին մասնակցում էր նաև GeoProMining ընկերությունը։ Очень важное мероприятие, так как, в общем-то, оно позволяет ещё раз акцентировать внимание на тех отношениях, которые есть между нашими странами, то, что нас сближает, те тысячелетние отношения, которые есть, и то, что в настоящее время, во время современности, в общем-то, эти отношения, они поддерживаются не только на политическом уровне, они поддержаны народом и поддержаны бизнесом. GeoProMining-ը հանքարդյունաբերությամբ զբաղվող միջազգային ընկերություն է, մասնագիտացված մետաղական հանքաքարերի, պղնձի, մոլիբդենի, ինչպես նաև ոսկու արդյունահանման ոլորտում։ Ընկերության են պատկանում Հայաստանում և Ռուսաստանում գտնվող շուրջ 5 հանքավայր ու լեռնահարստացման կոմբինատներ, որոնցում աշխատում է մոտ 5000 մարդ։ Հայաստանում GeoProMining-ը ներկայացնում է ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատը և GPM Gold ընկերությունը, որը ներառում է սոտքի հանքավայրն ու Արարատի ոսկու արդյունահանման ֆաբրիկան։ В Армении этими активами мы владеем с 2008 года. Взяли мы их, когда эти предприятия стояли, и первое, и второе ничего не производили. В данный момент эти предприятия очень хорошо работают, функционируют с каждым годом, увеличивая производство металлов. Վերջին շրջանում Հայաստանի Հանրապետությունում GeoProMining-ը ներդրել է ավելի քան 260 միլիոն դոլար։ Խոշոր ներդրումային քաղաքականության շնորհիվ նախատեսվում է ոսկու, մոլիբդենի և այլ հանքահումքի արդյունաբերությունը հասցնել բարձր մակարդակի, որի արդյունքում թե պղնձամոլիբդենային, թե ոսկու հանքավայրերը կշահագործվեն բարձր արտադրողականությամբ։ Ընկերության գործունեության կարևորագույն մասը հին ձեռնարկությունների վերազինումն է նոր ժամանակակից տեխնոլոգիաներով։ Վերջին շրջանում ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատը համալրվել է ընդարձակ մասնաշենքով, որը հագեցած է եվրոպական չափանիշներին համապատասխանող ֆլոտացիոն մեքենաներով։ Ժամանակակից սարքավորումները հնարավորություն կտան ավելացնել հանքաքարի վերամշակումը, տարեկան հասցնելով 3.5 միլիոն տոննայի։ Այս հարցում GPM Gold ընկերությունը ևս անմասն չի մնում։ GPM Gold то это предприятие, на котором мы стартовали в этом году строительство по новой технологии завода золотоизвлекающего по технологии Albion, которое мы намерены в следующем году, к концу года завершить, что позволит нам утроить производство золота на этом предприятии. Albion նախագծի շահագործման շնորհիվ նախատեսվում է ավելացնել ոսկու հանքարդյունաբերությունը, հնգապատկելով արտադրածավալը։ Նշենք, որ ոլորտի զարգացման նպատակով ընկերությունը կիրառում է նաև ռեսուրսների հետախուզման և արդյունահանման առավել արդյունավետ մեթոդներ, ապահովելով աշխատանքի անվտանգությունը, ինչպես նաև առողջության և շրջակա միջավայրի պաշտպանությունը։ Բացի այս, ընկերությունը ձգտում է խթանել Հայաստանի տնտեսական զարգացումը, ստեղծելով աշխատատեղեր հատկապես գյուղական շրջաններում, այդ կերպ նպաստելով գյուղից քաղաք միգրացիայի կանխմանը։ Մեծ տեղ է հատկացվում սոցիալական ուղղվածություն ունեցող ծրագրերին, աշխատողների, ինչպես նաև նրանց ընտանիքների անդամների համար ստեղծված են անվճար բուժ սպասարկում ստանալու պայմաններ։ Առողջապահությունից զատ GeoProMining ընկերությունը բարեգործական ծրագրերը իրականացնում նաև կրթական, մշակութային և մի շարք այլ ոլորտներում։